Լուիզան Նալբանդյանը զբաղվում է գետնանուշի արտադրությամբ։ Սեփական բիզնեսը փոքր քայլերով առաջ է գնում ի շնորհիվ նրա աշխատասիրության, նպատակասլացության և Հայաստանի ՓՄԾԶԱԿ-ի տրամադրած օգնության։ Շատ շնորհակալ ենք ՓՄՑԶԱԿ-ից և նրա ողջ արձնակազմից մեծ աջակցության համար, ինչպես աջակցել են ցուցահանդեսներին մասնակցելու համար, ամեն ձևի բոլոր միջոցառումներին ենք ներկա եղել, որը, այսպես ասած, գովազդ է և ընդլայնում տարածում մեր ապրանքանիշը։